Ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ցանկանում ներկայացնել հարկային օրենսգրքում փոփոխություն կապված բանկերի եւ վարկային կազմակերպություններում հաշվառված արտաբալանսում պահվող ժամկետան սպարտավորությունների կապակցությամբ։ Գիտեք, որ տարիների ընթացքում այդ պարտավորությունները կուտակվում են եւ սրանց մասով բանկեր եւ վարկային կազմակերպությունները ունենում են խնդիր կապված հարկային օրենսդրության հետ։ Համաձայն կենտրոնական բանկի հաշվետվությամբ բանկային համակարգում ժամկետանց վարկերը կազմում են մոտ 13%, որոնցից արտաբալանսում պահվում է մոտ 8%-ը։ Շատ հաճախ բանկերը եւ վարկային կազմակերպությունները պատրաստ են լինում ներել ժամկետանց պարտավորությունների մի մասը, մնացածը միանվագ կամ նոր ժամանակացույցով վճարելու պարագայում, հաշվի առնելով ամբողջ գումարը ստանալու հավանականությունն ու ժամանակը։ Միևնույն ժամանակ կան նաեւ պարտքի զիջման հնարավորություն որոշակի զեղչերով։ Սակայն այս բոլոր դեպքերում ֆինանսական կառույցների համար առաջանում են հարկային պարտավորություններ, մասնավորապես ներված վարկի տոկոսագումարի տույժի համար վճարվում է շահութահարկ, քանի որ այդ ամենը համարվում է եկամուտ։ Դեռ ավելին, ֆիզիկական ծանծերի պարագայում ներման դեպքում գումարները հարկվում են որպես եկամտային հարկով, որպես հարկային գործակալ պահվում բանկերի կամ վարկային կազմակերպությունների կողմից։ Արդյունքում շատ հաճախ նման գործարքները բանկի կամ վարկային կազմակերպության համար ուղղակի շահավետ չէ, քանի որ վճարած գումարը ըստ էության շատ ավելի քիչ է, քան գոյացող հարկերը։ Հետևաբար այս վարկերը շարունակում են մնալ հաշվառված, պարտավորությունները չկատարված, պահվում են արտաբալանսում։ Եվ այս պարագայում տուժում են բոլոր երեք կողմերը։ Ֆինանսական կառույցները չեն կարողանում ետ ստանալ ժամկետանց վարկերը, անձիկ չեն կարողանում ազատվել ժամկետանց պարտավորություններից, որոնց մասով կուտակվում են տոկոսներ և տույժեր, բյուջեն էլ չի կարողանում ստանալ հարկային մուտքեր։ Հաշվի առնելով խնդրի կարևորությունը, առաջարկել ենք հարկային օրենսգրքում կատարել փոփոխություն, որը հնարավորություն կտա առանց հարկային պարտավորությունների իրականացնել վարկերի ներման և զեղչով զիջման գործարքներ։ Սա նաև կնպաստեր վարկերի տոկոսների նվազեցմանը։ Հարգելի գործընկերներ, հարկ է նշել, որ այս պարտավորությունների մարման հավանականությունը մոտ է զրոյի, քանի որ մենք առաջարկել էինք նման հնարավորություն կիրառել միայն այն դեպքում, երբ բանկերը կամ վարկային կազմակերպությունները անցել էին ամբողջ գործընթացը այդ գումարները վերականգնելու համար։ Այսինքն, ներառյալ դատական պրոցեսները սպառված են, եւ այդ գումարները ըստ էության որևէ հավանականությամբ չեն վերադարձվելու։ Հանձնաժողովում պետք է ասեմ, որ քվեարկությունը միատար չի եղել, եւ եղել են թե կողմ, թե դեմ ձայներ, թե ձեռնպահ, եւ սա պայմանավորված է նրանով, որ խնդրի գոյությունը արձանագրվում է, սակայն լուծումը, որը մենք ենք առաջարկում, քննարկման առարկա է, մենք պատրաստ ենք ընդունել առաջարկներ, ընդունել ենք կենտրոնական բանկի առաջարկները, բայց եւ այնպես հարցը լիագումար նիստերի դահլիճ չմտավ։ Ես առաջարկում եմ այս հարցը, կարևոր հարց է, քննարկման առարկա դարձնել այս դահլիճում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Թանդիլի։